Ekinci. Bunetan. Bolorin. Uremenk ushatselenk, ushatenk, ushatsel. Sa pitliner 20 tavakani noemberi 9-i aravotyan. En chivagnel vor mikich tsetsetsin piti sat katsrats linein. Uremen sa linelu e ashkharum yerevi amena artar Dadastan. Piti dorsits menk artar martik berenk vor mes khnnen et aylandaknerin. Շատ եք բոլորդ բարձատապարտրելու եք։ Մեկ էլ այսօր առավոտ գիտեք ինչ հարցեր քննարկում։ Սնդիկը, ցելոֆանի տոպրակը եւ այլը բրցել էր, այսօր էլ ախտեր քննարկում բիզուսին դրած։ Ինքը իր բանը գիտեր, գլխի գալիքը գիտեր։ Ընտանյոք հանդերձ, իր ոչխարի այն ֆերմայով հանդերձ, որ վերեց մեր նախագահականը լցրեց ոչխարի ֆերման, բոլորը, բոլորը պիտի պատասխան տան։ Այսքան է սպիտակ մորուք մարդկանց, այն որ տարիներով չեն տրաշվում, պիտի պատասխան տան։ Ես ամենակ իմ վրեժը չի, Նիկոլը պիտի պատասխան տա իրա բովմակի հետ։ Սա պիտի լինի ազգի դատավճիռը, ամբողջ ազգի դատավճիռը։ Իմ երեխեն զոհվելը, իմ ախպերը քույրն էլ են գալու այդ դատավճիռին։ Ծիստը միլիոնավոր մարդիկ հավաքվեն, միլիոնավոր, որ երկրորդ հաջորդ ընտրվողը ոչ կոպեկ թալանի ժողովրդից, ոչ է ժողովրդի վրա իզդիվացա լինի։ Էն ինչ ա, ժողովրդի վրա իզդիվացա լինեմ, աղբաբ, աղբի հարցա քննարկում, ոչ խարներն են նստած քննարկում են, ոչ խարներ, այսա ձեր դատավճիռը կգա կիմանակ։ Նիկոլ, հիշում ես ինձ այս տոր, հիշում ես ինձ Նիկոլ, այ գետինը մտած, ես երդվել եմ, իմ երդումը անելու եմ, այս տոր, կան խամտացված ա եղել ժողովուրդը, ես ա խամտացված եղել ա պատերազմ, կան խամտացված եղել ա Շուշիի հանձնում, կան խամտացված եղել ա երեխեքին ուղարկել գրավյալ տարածքներ, հադրութ այս մարդու տղուն, 76 հոգի միանգամից, բոլորը եղել ա կանխամտացված, ուրեմն ինքը պիտի պատասխան տա ամբողջ աշխարհի առաջ, որ մենք գլուխներս կախման չկան, պիտի պատասխան տա, եթե պատասխան չկա, հա, իմիջալուց պետությանը ժողովրդին կոչ անեմ, ինքը կարող ա վերջին հանցագործությունն էլ անի, կարող ա փախչի, կարող ա եղբայրներին, գարդաշներին կանչի, կարող ա եւ բանակ բանան, երեք էլ մի հատ զողունեցա, ես մեր թուլությունից ա, ես մեր լռությունից ա, այդ հանցագործը պիտի դատվի, հազար անգամ ասեցի, բոլորը, բոլորը, պաշտպանության նախարարները, բոլորը, Նիկոլը, իր այն ԿՊԵ-ական բոլոր կազմը, նույնիսկ իրենց համակրողներին, այն որ ստորաբար համակրում են, որոշ պատմաբաններ են, կեղծ պատմաբաններ, որ թուղթ է մրոտում, բոլորը պիտի պատասխան տա, ժողովուրդ զգուշացեք, ինքը կարող է ամենածայրահեղ քայլին դիմի, թուրքին կանչի նույնիսկ, ես ինչ ասել եմ կատարվել ա, հիշում ես ինձ Նիկոլ, այ գետինը մտած, դու կինը տեմը չորս այլանդակների իժիք, ծնունդները պիտի պատասխան տան, բոլորի անունից եմ խոսում, ես իմ անունից, դարի հանցագործ երկու ստացիայով, երկու գլխավոր ստացիայով, հայրենիքի դավաճանություն և մեր երեխաների սպանություն, մնացածի տակ կետեր կան, այդ կետերով էլ կշարժվեն, այդա, Նիկոլ, ես քեզ խոստացել եմ ու իմ խոսքի տերն եմ, քո նման ստոր չեմ, որ խաբեմ գնա, դու խաբեփայել չես, դու ժուլիկ ես, այ գետինը մտած, ժողովուրդ ուշադիր եղեք և զգուշ եղեք, մեր հետ եղեք ժողովուրդ, գալիս տեղով անտարբեր անցնում են, չեն էլ հարցնում էդ ինչի եք ստեղ կանգնել, էդ ինչի եք, վաղնել ձեր գլուխն ա գալու, վաղնել ձեր հետևից են գալու, արդեն հայկինը վախենում ա տղա ունենալուց, ժողովուրդ ուշադիր եղեք, հետևում